Գիտեք, Beatles-ը դա բառախաղ է։ Այն բզեզներ եւ Beat բառերի խառնուրդն է։ Առաջին խումբը հավաքվեց 1956 թվականին։ Խմբի նախնական անունն էր The Carrymen։ Լեգենդար քարյակի կազմը փոխվել է 5 անգամ։ John Lennon, Paul McCartney, George Harrison եւ Pete Best։ Ահա այս կազմով խումբը հանդրահրճակվեց։ Հետո Pete Best-ին փոխարինեց Ringo Starr-ը։ Beatles-ն առաջին խումբն էր ու ելույթները հերարցակվեցին ամբողջ աշխարհով։ Հերոստատեսության պատմության մեջ նրանք առաջինն էին, որ տեսահոլովակ ունեցան։ Իսկ պատճառը, խիտ գրաֆիկի պատճառով, նրանք ժամանակ չունեին մասնակցել հերոստատեսային շոուներին։ Խմբի առաջին ալբոմը կոչվում էր Please Please Me 1963 թվականին, իսկ վերջին ալբոմը Let It Be 1970 թվականին։ Ընդհանուր հաշվով, խումբը թողարկել է 13 ալբոմ։